Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Օհանյան, Ադրբեջանը շարունակում է ապատեղեկատվություն տարածել, կրկին նրանք նշում են, որ Հայաստանը սահմանի հատվածում կրակ է բաց թողել եւ այլն, եւ նման հայտարարությունները միշտ մտահոգություն են առաջացնում, որովհետեւ դրանց հաջորդում են իրենց ռազմական գործողությունները եւ կարծես թե հող են նախապատրաստում։ Հայաստանի կողմից առաջարկ է հնչում, որ երկկողմանի տեսահասկման մեխանիզմներ մշակվեն, բայց արձագանք չի ստանում դա Ադրբեջանի կողմից։ Ինչպես կարձականքիք, ինչ վտանգներ եք դուք տեսնում այս հայտարարություններից։ Տեսեք, տեղեկատվական եւ հակատեղեկատվական պատերազմը մաս է կազմում ընդհանուր մարտական գործողությունների եւ նախապատրաստման եւ իրականացման եւ դրանից հետո հետևանքների վրա ազդելու համար։ Սրանից հետևություններ պետք է անի մեր պետությունը, ռազմաքաղաքական ղեկավարությունը, պաշտպանության նախարարությունը, եւ դա հիմք պետք է հանդիսանա նաեւ անվտանգության խորհրդում քննարկելու, որի հիմնական խնդիրը պետք է լինի աշխարհակաղաքական, այսպես, իրադարձությունների շրջանակներում ռազմաքաղաքական իրավիճակի վերլուծությունը եւ տարածաշրջանային իրադարձությունները, եւ այդ մարտավարական քայլերը հող են նախապատրաստում հետագայում գործողություններ իրականացնելու համար։ Այսինքն, սա հարցերի մի ամբողջականություն է, որը պետք է ուսումնասիրման և գնահատման հիմք հանդիսանա, որպեսզի նախապատրաստվեն, ասենք, մեր երկրի պաշտպանությանը։ Իսկ ընդհանուր առմամբ ասեմ, որ մեր երկրի զինված ուժերը, ասենք, շուրջօրյա մշտական պատրաստականության մեջ պետք է լինեն։ Այնինչ վերաբերում է առաջարկին, տեսեք, Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպման շրջանակներում Եվրոպայում սովորական սպառազինությունների վերահսկման մեխանիզմ գոյություն ունեն, եւ այդ խոսքը հիմա վերաբերում է սահմանային միջադեպերը, որպեսզի ստուգվի, թե ով է նախահարցակեղեն։ Եվ այդ նույնիսկ այդ վերահսկման մեխանիզմների արկայության պայմաններում ադրբեջանական կողմը մշտապես քանակային առումով խախտում է իրականացրել։ Իսկ ինչ վերաբերում է, ասենք, մոնիթորինգին, սահմանային իրավիճակի խախտման, առանց երրորդ կողմի մասնակցության շատ դժվար է դա իրականացնել։ Տարիներ առաջ, երբ որ Ադրբեջանի կողմից խախտումներ լինում էին, եւ նաեւ Մինսկի նախագահության շրջանակներում տեղական, ասենք, ներկայացուցիչը Կասպրչիկի գլխավորությամբ մենք սովորաբար վերահսկողություն էինք իրականացնում, ես միակողմանի իրականացնում էի վերահսկողություն և դիվերսիոն հետախուզական գործողությունների և կրակոցների և դիպուկահարների կրակոցների և մի ամբողջ մատերիալ նյութեր էի ներկայացնում համանախագահներին և նաև մեր իրավապահ համակարգին։ Բայց այն ամենայնիվ, երբ որ երկար ժամանակ դու չես արձագանքում, ես ասում եի չկրակել, տեսնենք իրենք ինչպես են պահելու, դա իրենք հասկանում են որպես հակառակ կողմից, այսինքն մեր կողմից վախենում են պատասխանելու թույլություն։ Այդ մեխանիզմները պետք է ձևավորվեն միջազգային կազմակերպության շրջանակներում։ Այս իրավիճակում, երբ որ Ադրբեջանը շարունակական է դարձրել իր ճնշումները Հայաստանի վրա, պարտադրանքը Հայաստանի վրա, շատ դժվար է այդպիսի վերահսկման մեխանիզմներ ձևավորել։ Եթե դուք, հա՞։ Իսկ ինչու չեն համաձայնվում իսկապես, որպիսի պատճառ ունենան գործողություններ դիմելու, ինչով եք բացատրում, որովհետև առաջարկը անընդհատ հնչում է Փաշինյանի կողմից, նույնիսկ չեն էլ արձագանքում այդ առաջարկին։ Չեն արձագանքում, որովհետև անտեսման համար պատճառ է այն, որ մենք պարտված կողմ ենք, և իրենք շարունակում են իրենց, այսպես, ճնշումները հայկական կողմի վրա, չեն արձագանքում, չեն, այսպես, համաձայնում, որովհետև իրենք իրենց պլաններն ունեն, իրենք միշտ էլ պատրաստ են լինելու ճնշումների գնալ, խախտումների գնալ, այդ խախտումները 20 թվականից հետո յուրաքանչյուր տարի եղել են, չէ՞, հիմա չթվարկեմ, Ադրբեջանը, ինքը ամբողջ Ղարաբաղյան հակամարտության ամբողջ պատմության մեջ հանդիսացել է ագրեսոր կողմ։ Ինքը Ղարաբաղի ժողովրդի
ինքնորոշմանը պատասխանել է պատերազմով, այնուհետև յուրաքանչյուր ժամանակահատվածում հրադադար խնդրել է ինքը և այնուհետև նորից մարտական գործողություններ սկսել է ինքը, շարունակած 16 թվականի ապրիլյան գործողություններում և 20 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում։ Ինքը փորձում է իր հանցագործությունը, ագրեսորի պիտակը, դնել հայկական կողմի վրա և այդ ագրեսորի վրա տարբեր ճնշումների այդ տարերը ինքը փորձում է օգտագործել հայկական կողմի վրա։ Դրանցից մեկն էլ այն է, որ ինքը պարտադրում է, որ Հայաստանի Հանրապետության Հանրապետությունը պետք է ունենա սահմանափակ զինված ուժեր։ Հիմա դրանք կհասնի հետագայում այլ պարտադրանք, այլ առաջարկություններ կան։ Կարծում եք կհասնի դրան, թե ոչ։ Եթե հայկական կողմից համապատասխան արձագանք չլինեն, եթե մեր հարաբերությունները նաև միջնորդավորված մեր ռազմավարական գործընկերոջ հետ միասին չլինեն, երկկողմանի միայնակ հարաբերությունների շրջանակներում առավելագույն հաջողության հասնում է հաղթանակած կողմը, իսկ այս իրավիճակում Ադրբեջանը հաղթել է, մենք պարտված կողմ ենք, առավել եւս որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները, այսպես տեսանելի մասշտաբով ժողովրդի համար այդ մտավախությունը փարատելու մասշտաբով այն տեմպերով չի պատրաստում մեր երկրի պաշտպանությանը, որը անհրաժեշտություն է։ Եթե դա ամեն դեպքում քննարկման առարկա դառնա, ինչ վտանգ է սա ներկայացնում Հայաստանի համար։ Ինչ, որ զինված ուժերի սահմանափակման հարցը, որը բացահայտ արդեն խոսեցին, մինչ այդ նշվում էր, որ նման քննարկումներ կան։ Նախ եւ առաջ մեր անվտանգության պատասխանատու մենք ենք, մենք ինքնիշան պետություն ենք եւ ելնելով նոր խնդիրներից մենք ինքներս պետք է որոշենք։ Նոր աշխարհագրական սահմանային դասավորվածություն կա, չէ, նոր կոնֆիգուրացիա, մեր սահմաններն ավելացել են, առավել եւս Արցախի դերևս այսպես հարցականի տակ գտնվող հարց գոյություն ունի, դրանից ելնելով Հայաստանի Հանրապետություն ինքը պետք է որոշի մեր խնդիրը, մեր պաշտպանությունը, սահմանային ամբողջ ուրվագիծը և դրանից ելնելով ինչպիսի զինված ուժեր մենք պետք է ունենանք կառուցվածքային, համալրման, սպառազինության և ռազմական տեխնիկայի ժամանակակից միջոցների ձեռբերման և նաև պատրաստության, որն արտացոլում է հասարակ պատրաստությունից մինչև զորավարժություններ, առավել եւս որ մենք մեր տարածքային ամբողջականության վերականգնման խնդիրներ ունենք։ Եթե այդ գործում Ադրբեջանը փորձում է Հայաստանին սահմանափակել, դա նշանակում է, որ մեր ուժերի հարաբերականությունը, հարաբերականության միջև այսպես առավելությունը էլ ավելի է լինելու դեպի Ադրբեջանի կողմը, եւ Ադրբեջանը ցանկացած ժամանակահատվածում փորձելու է էլի մեր հարաբերություններում ուժի կիրառման միջոցով հասնել առավելության։ Ինքը հանդիսանալով ագրեսոր, մշտապես խախտել է, մշտապես պատերազմական գործողություններ Ադրբեջանն է սանձազերծել, ընդ որում հանցագործ կեցվածքով խախտելով միջազգային կոնֆլիկտների այսպես բոլոր պայմանները, ինքը լայնամասշտաբ կերպով իր զինված ուժերը ավելացնում է, մենք տեսնում ենք հատկապես հատուկ նշանակության ստորաբաժանումների, կոմանդո զորամասերի, որոնք որ տեղակայված են Արցախյան հատվածում, բայց հայկական կողմին պարտադրում է, որ մենք սահմանապահ զինված ուժեր պետք է ունենանք, դա անընդունելի է։ Երբ Փաշինյանն ասում է, որ եթե անգամ այդ առաջարկը ընդունվի, երկկողմ պետք է լինի, ինչպես է դա հնարավոր, այսինքն Հայաստանից կարող են գնալ Ադրբեջան և վերահսկել, որքանով թույլ կտան, անգամ եթե իրենք համաձայնվեն, որքանով սա իրատեսական կարող է լինել։ Ես ասացի, որ գոյություն ունի հատուկ մեխանիզմ, Եվրոպայում սովորական սպառազինության վերահսկման մեխանիզմ, այդ մեխանիզմների շրջանակներում իրականացված միջոցառումների մենք էլ բազմաթիվ անգամ մասնակցել ենք, ասենք նույն Թուրքիայում ենք մասնակցել, հա, և տարբեր երկրներում, բայց միջնորդավորված կերպով, ասենք Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպությունում և այս տարածաշրջանը մեր նոր իրողության մեջ, հաշվի առնելով մեր ռազմավարական գործընկերությունը Ռուսաստանի Դաշնության հետ, նաև Ռուսաստանի Դաշնության մասնակցությունը։
Այսինքն միշտ կողմ պետք է լինի, կարծում եք, այլապես հնարավոր չէ։ Այո։ Հիմա Փաշինյանը խոսում է ուղիղ երկխոսության կարևորության անհրաժեշտության մասին, ինչ վտանգներ եք դուք այս առումով տեսնում, որովհետև իշխանությունը դա դրական է համարում։ Ինչի է բերել այդ ուղիղ երկխոսությունը։ Նախ եւ առաջ պետք է գնահատենք հակառակորդի կատարած աշխատանքը։ Հակառակորդը օգտագործել է տարբեր հարթակներ, օգտագործել է եվրոպական հարթակը եւ հասել առավելության հայկական կողմի նկատմամբ Արցախը հայաթափված է։ Իրենք հասել են։ Հիմա օգտագործում է նաեւ Ռուսաստանի Դաշնության հետ համագործակցությունը, օգտագործելով նրան, որպեսզի տարածաշրջանում Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունները էլ ավելի լավ լինեն, որպեսզի խորացնի մեր այսպես պրոբլեմները Ռուսաստանի Դաշնության հետ։ Այդ իրականության մեջ ես գտնում եմ, որ Ադրբեջանի կողմից խապկանք է, որ ինքը առաջարկում է, որ երկկողմ պետք է մեր հարաբերությունները ձև, դա վտանգ է։ Երկկողմ հարաբերությունները բերել են բախումների, բերել են պատերազմի, և այդ երկկողմ հարաբերություններում պատերազմում մենք պարտվել ենք, և այդ պարտությունից հետո գործնական առումով։ Բայց երկկողմ հարաբերությունները այդ ժամանակ պատերազմի եղավ մինչև դա։ Իհարկե, իհարկե, երբ որ դու մերժում ես բանակցային ամբողջ գործընթացը, երբ որ մերժում ես այն հարաբերությունները, որոնք որ գոյություն ունեն քո ռազմավարական գործընկերոջ հետ, և քո հրետորաբանությամբ տարբեր անիմաստ գործողություններով երկիրը տանում ես պատերազմի, իսկ պատերազմի ժամանակ միջնորդավորված առաջարկությունները կանգնեցնել պատերազմը տարբեր հատվածներում, տարբեր օրերի դու չես ընդունում, բերում է նրան, որ նույն Ալիևը օգտվելով դրանից ինքը մարտական գործողություններ է սկսել և Հայաստանի և Արցախի հետ, և այսօր էլ այն զիջումները, որ Հայաստանը իրականացնում է, դա երկկողմ հարաբերություններում Ադրբեջանի առավելության արդյունք։ Դուք ասում եք Ադրբեջանն է պահանջում, բայց Նիկոլ Փաշինյանը ասուլիսի ժամանակ ինքը առաջարկեց, որ հենց սահմանին կարող են նույնիսկ հանդիպել և երկկողմ բանակցություններ վարել։ Տեսեք, սահմանին հանդիպելը այն ժամանակ է արդյունավետ, երբ որ դու հզոր ես, երբ որ դու ուժեղ ես, նախկինում էլ է այդպիսի դեպքեր եղել, բայց այդ սահմանային հանդիպումները, երկկողմ հարաբերությունները, երկկողմ, չգիտեմ, ոչ միջնորդավորված գործողությունները բերել են այն վիճակի, որ այսօր գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունը։ Դուք ինչու է Փաշինյանը ուզում երկկողմ բանակցություններ։ Փաշինյանը երևի թե չի հասկանում, որ դա խապկանք է Ադրբեջանի այսպես կողմից, կամ ուզում է պարզապես պայմանավորվել հերթական զիջումների կամ հերթական, չգիտեմ, ինչ-որ գործողությունների, որի մասին ինքը հայ ժողովրդին չի էլ ասում, վերջում է ինքը փաստի առաջ կանգնեցնում։ Եվ Փաշինյանի այս հայտարարությունը արդյոք կարող ենք ասել, որ երկկողմ բանակցությունների մասին հայտարարությունը արդյոք ուղղված էր նաև Ռուսաստանին, որ այս փուլում մենք չենք ցանկանում ռուսական հարթակում բանակցել, որովհետև նման առաջարկ էր արվել Վլադիմիր Պուտինի կողմից։ Ես գտնում եմ, որ պետք չէ խորանալ դրա մեջ, միջազգային հարաբերությունների արդյունավետ լայն ընդգրկվածություն ունեցող արտաքին քաղաքականության համար դիվանագիտական համուտ քայլեր են պետք, իսկ այդ դիվանագիտական համուտ քայլերի առաջարկությունները մասնագետների կողմից պետք է լինեն, և ես գտնում եմ, որ պետք է ռազմավարական գործընկերության նախկին մակարդակը վերականգնել հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ և նաև ՀԱՊԿ-ի շրջանակներում, որովհետև ՀԱՊԿ-ը ասելով առաջին հերթին Ռուսաստանի Դաշնությունն ենք մենք հասկանում, որպեսզի մենք մեր շահերը կարողանանք առաջ տանենք, որպեսզի նույն Ռուսաստանի Դաշնությունը, որի հետ այսօր մենք բավականին պրոբլեմներ ունենանք, հասկանա, որ Հայաստանի շահերը առաջ է տանում, և ելնելով երկկողմանի շահերից և նաև նույն Ռուսաստանի շահերից մեր տարածաշրջանում, մենք նորմալ հարաբերություններ ունենանք և նորմալ քայլեր կատարենք։ Բանակցությունները ռուսական հարթակում իրականացնելու համար ինչ որոշում ունի, կարծում եք, իշխանությունը։ Ես չգիտեմ ինքը ինչ որոշում ունի, բայց ճիշտն ասած երկար ժամանակ իր հարցազրույցները ես չէի լսում, բայց
այն ինչ որ համացանցում կա եւ լսելով նրա խոսքը ռազմավարական գործընկերոջ նկատմամբ ես գտնում եմ որ ինքը հասկացել է որ այդ գործընկերությունը եւ տարածաշրջանում իրական գետնի վրա ուշ հանդիսացող կողմը Ռուսաստանի Դաշնությունն է։ Ինչպես հասկացավ։ Չգիտեմ, կամ հասկացավ, կամ հասկացրեցին։ Հարաբերությունը դեպի լավացման են գնում ձեր գնահատմամբ, որովհետև Փաշինյանն ասաց, որ կոշտ գնահատականներ, վատ գնահատականներ չպետք է տալ։ Եթե նայենք խոսույթին, միգուցե, բայց գործնականում դեռևս գործնական քայլեր չեն կատարվել։